Parabolorin դուգըտ նվում եք դարգսագի թոբյանալիքում, ժորջան ես ուրժմը ես ձեզք ծույստամ ոնց ճիշտ հավակել աստղեր, այս հանկել ես չելնջները ինչքան շուտ անել էլ ինչքան ճիշտ հավակել էլ իվ ապշմ ճոգիք, ժորջան ասել նորմալ խաղում եմ, այս ուստրոյստվան բոմբաստիկ էր, որ ներովշում կորավետ ուստրոյստվան, հեսա, համնավերջում եմ, որ կտնվում, այդի բեսան բոմբ, պրոստ բոմբա, ժորջան, այդ դրանց եք վեկալում, ամենա ուժեղ կորպուսը որն ա ձեր մոտ, ասենք տիտանը, չեք վեկալում, տիտան, տիտանը լավ չի, վերցնում եք ժորջան, ասենք վիկինգը, ասենք իմ մոտ եմ կայոթը, օրինակի համար, մյա դրոն եք վեկալում, եթե զադանի եք ամ, եթե չէ, պահեք, ես կպահեմ, որտև ինձ հիմա պետ չի հետի, դուք դրեք, դուք ինձ մի լսեք, այդ պահը մենակ, թաք, հետո ժորջան, հետո ռել, մյատ աստեղ նայեք, ասենք օրինակի համար շավտա, չէ աղպես, շավտա, շավտը ինչից ավախում, ռել, սեց ավախում, սարուցից ավախում, գրոմից ավախում, գրոմ, ամենա շատ նվախում, թաք ժորջան, նորմալա, այսի ամենա նորմալնա, բայց նուր ռելսը ասմանց ասմ, լավ, ոկե, թոմնա, դրածա թոմնա, գույնը դեմ ապշե կապչունի, պրիպաս, պրիպասը, շավտի համար այսը, իմոտ ամենա շատ էտ, համար է 2000 հատ, ես էլ ես լիշտո ձեժնա, ես չի գիտեմ ում եմ տալուլը գրեկով կարա իմ կոչումի հետ խաղա, իրանը կգցեմ եսի, դակ ժորջյան, ուրեմն, ըհն, էտ սաղ դզիկ պչիկ, ըհն, մտնում եք բիստրի բոյ, դակ, ոկե, սենց ուրեմն ինչնը կարևոր է, մեկ էլ ամենա կարևոր բաներից մեկը, երկրորդական կարևոր բաներից մեկը, էդի լավ գրաֆիկա ունենալնա, հիմա ինձ կասեք ասեն գրաֆիկան ինչ կապ ունի, եթե չի կախում, չի կախում, սյո, օրինակ էնի կոմպով որ նկարում էի, չէր կախում, բայց գրաֆիկան թույլն էր, ես նորով բեսամ բոմբա գրաֆիկան, ու դու հավատացեք բեսամ կայֆ եմ խաղամ, սկսում խաղալ, ուշում բեսամ կայֆ ենց անկապ ճտոսնենք եսի թու հետա, գանք ստես մեր հոպարին օգնենք, լծենք էն ինչը որ չի լծվում, լուպե չում ջոգում, եսի ոնց էին խաղում, լուպե, արա ես ապշե չեմ խաղած, լուրդ, լուրդ, առաջանքամ եմ խաղում հենց եսի, դե շուտվանի չէի խաղում տանքի ունլեն, հետո որ սկսի նկարել, ոպշե չեմ խաղած, դու զեզ կայֆոտ բանա, կայֆոտ հելը գրեք դետ տենամ ձեր գրեք ասաքը չէ, դակ սպասեք չէ, ոնց որ ձենը բեսամ բոմբաստիկա լսվում, եկեք գոնես սանցանենք, այսենց դնենք, ոքեյա ժողովուր ջան, դակ ինչ էի ասում, ըհն, հիմա ոնց որ շարունակ եմ արդեն, ոպա, իմ էլ ապշե չի լսվում, արա յանի ինչ արեցի, դակ ժողոր ջան սպասեք ես յան սպանեմ, հետո կլսեք, խաճա չէ լսվում այվ ապշե, ոպա, ճոգիք, կայֆոտ բան, ոպա, վեկա լախպերս ինձի պետ չի հենց հիմա, ես մի հատ ձենը դզեմ, որ իմ հոպար ջան, մալադեց, դակ ժողոր ջան, ուրեմը նայք, կարևոր բաներից մեկը, պրիպաս, պեսան պտի շատ ունենակ, բայց որ չունեք, ոչ ինչ, ինչ է այղ եղպեր, չունեք, չունեք, առանց պրիպասի խաղացեք դուք է, դոնատը չի իստ է ոգնում, չիշտա, ես դոնատ արել եմ իմ խաղակաունդ, ես ասում եմ սաղիտ է, դոնատ արել եմ, բայց ես էին դոնատը չեմ արել եմ, որ ռուսներ մուսներ որ անում են էլ են, ինչ էր անունը վայդերանդ է և այլ ենք և այլ ընդ է, ով է խաղացող չի գիտեմ, ենց նման հաստատ ոչ մեկ մեր մոտից, չի արել ու լավ էլ արել է, խաղի մեր փող գցելը ոչ նա ժողորդ, ես ուչի ծխալ խաղացի ես տեղ, ճոգիք ռելսան ինձ ինչ անում պրոստը մի ուդարից, ոչիչ, պրիպասը այսրը համարա պետք, այսենց ինը դու գալ, ինձի խպել, ես էլ այսենց ինը դու վեգալ եմ իրա ինը դու, մերսի ապեր, մերսի, ես ներվայնացած գմ, դու պրոստը սսմետ չտսնես, ասեզ ես ուրախ եմ, մանլատ դեծ աղպեր, ժորջան, մի նայք, որ սենց անկապավարի եմ խաղում շավտով, պրոստը հիմա դուրը սա գալի, լավ, չէ արդեն ուծոր ներվայնացա, ես չմ կարում շավտով խաղամ, տակ ժորջան, ուրեմը վեկալում ենք ստեղ, գիտեք ինչ ենք վեկալում, ստեղ գրոմ ենք վեկալում աղպեր, ոքեյա, դակ հետո ժորջան, դե հասկացանք արդեն, բոմբ զենք վեկալելը, ամեն ինչ բոմբ պետք ալնեմ,
Էդի հասկացանք հիմա։ Ինչ դաշտերում է кайֆ խաղալը։ Էդի ինչի է Ժորժան, որ մտնում եք ամեն դաշտում պետք է անպայման խաղակ ձև չի։ Ասենք մտա եստեղ, ախպեր իմ դուրը չի գալիս էտ խաղալը, կարամ հելնեմ ստեյջին, ոչ մեկ չի արգելում, էլի դենց է չի զալատո յաշիկներ են գցում իս շատ իմանամ ինչեր են անում, որ անպայման մնանք ձև չի, չէ Ժորժան, ուզում եք հելնեք, հելեք։ Ուզում եք մնացեք, մնացեք։ Օրինակ իմ նման ստեսած ավիրեք սաղեն կայնեք ձեր համար, ասենք ինչի համար ես անում դու երիտասարդ 29, ասենք ջոգ մեկ գրոմով մարդ խփում է 29-ը տանում, հետնի փխավիլնը, հետնի փխավիլնը, օքեյ ժողովուրդ, տակ հետո էլ ինչ ասեմ, Յանիսը ասեցի չէ, ուրեմն կարևոր բաներից մեկը կարևորը լավ դաշտ լինի ու որ ջոգում եք բեսամ բուժեղ են, այդ վախտ կարակ չխախակ, կարակ հենց այդ խախից էլ հելնել, ձեզի ոչ մեկ ոչ բանը ասելու ոչ է կարա ասի, բայց եթե զվիզդա չեք հավքում, լուչը մնակ ձեր կամանդին օգնեք, եթե կպած եք հավքում, ժողորդ լուչը ասենք օրինակ ես դաշտում, ես չեի մնախի, կարամ խաղամ, երկուսով մեկը հաշիվը, բայց կոմֆորտնի չի, ծնվում ես, խփում են, ասենք ուժեղ են խաղացողները, ու նո շատը չի ասի, չէ, ոնց որ հավասար ենք, էդի չեմ կարա ասեմ, որ քիչ ենք մենք բանման, բայց դու չմնանք ժողովուրդ, դու չմնանք խաղակ, բայց եթե զվյոս դա եք հավքում, ինչ ուզում եք արեք կոնկրետը, թե ոչ մի բան, օքեյ, օրինակ ես սրան, ես խփեցի չկպավ, սպանեց, չսպանեց, խփեցի, մեռավ, հետո այս հոպարին մենք սենց ենք անում ու մեկ էլ ասենք մտնում եք բան չէ, ասենք ինչ ասեմ ձեզի, ֆլակ, ֆլակ տանոցի, հա, ասենք ֆլակ տանոցի, մի խփեք դուք ուրիշներին, չէ ախպեր, դուպը ձեր համար կարող է մի քիչ կոմֆորտին չլինի խաղը, բայց դե հիմա ախպեր, դու ինչ ես ուզում ինձանից, դու ուզում ես անես բան, որը կոմֆորտի հետ կարող է կապ չունենա, ասենք ես վաբշես վերջերս խաղում եմ ոչ թե ձվյոս դա մի վզ դա հավքելու, այլ պրոստը տուպը կոմֆորտ խաղալու համար, ժողովուրդ ինձ դզում է խաղալը, խաղում եմ ախպեր, օրինակ խաղին մնաց մի րոպե, մեր վիդեոին մնաց մի րոպե, հիմա ինչ կարամ ես ձեզի վերջնական ասեմ, կարճեր վիդեոն, չէ, դե չեմ ասում, խաղացեք հաճույքի համար, ինձ ռեկլամը լի, խաղացեք ժողովուրդ ձեր հաճույքի համար, կարևոր չի, տվեցի $1000 առայսի, տվեցի $5000 առայսի, կապ չունի դրանք իրար հետ, օրինակ վաղ կար, որ ես ասում էի, օրը Երանի է սրան, ես կամ փողը տվե, ես առը բան, մի անգամ ես էլ առը, ես չեմ բան անում, ես էլ առը մի անգամ, շատ էր, ինչ որ մի հատ կոմպլեկտ էր Minecraft, ու կոնկրետ Tanki Online չէր, ուրիշ խաղ էր, հա, առը, օրը հետո ջոգիցի ասի, ախպեր, սրա кайֆը ո՞րն է, հա, кайֆը, բայց ես այն кайֆը չի, որ ես մտածում եի, որ ես ինքն ունենամ, так что Ժորժ ջան, աստը խավքելուց կարևորը զենք մենքը տոշնելի, կարևորը դաշտը տոշնելի ու կարևոր մտել եք ֆլակ, տարեք ֆլակ, մտել եք ռեգբի, տարեք ռեգբի, մտել եք այսենց անկապ դաշտ, խաղացեք այդ տենց անկապ դաշտում, դեն Ժորժ ջան, ձեր հետ է ելդար կսակը իմ հի հոյակապ մտքերի համար, խնդրում եմ լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, ձեր հետ է ելդար կսակը, Ժորժ ջան, ես խաղնել պրծնի ու ես կասեմ ձեզ կհանդիպենք հաջորդ սերիաներում.